Հրաշալի անհրաժեշտություն տեսնեն ռուսական կողմից, որ պետք է իրեն անձամբ կարինեն այստեղ եւ որևէ ձեւով չվստահեն թե ռուս հայկական կողմին կամ հայկական կողմը իր վրա այդ պատասխանատվությունը դնի մի կողմ եւ հնարավորությամբ որ տա որ ռուսական կողմը ապահովի այս կամ այն հարցը, արդյոք մենք չենք գա մի կետի, որտեղ որ մենք ունենանք անիշոտ եղած Սևաստոպոլում ժամանակին որ դրվեց հատուկ կարգավիճակ այդ քաղաքին եւ լինելով Ռուսաստանի կառավարության Ուկրաինայի կազմում Սևաստոպոլը ուներ հատուկ կարգավիճակ 90-ականների որոշմամբ ռուսական քաղաքի կարգավիճակ ուներ եւ սա միշտ եղել է կարգախոզը Ռուսաստանի ուկրաինական ռուսական կողմերի միջեւ ես այս մտավախությունը հասկանում եմ որ ինքը մի քիչ խտացած գույների տեսքով է բայց ես ուզում ուղղակի որպես մտավախություն ասել ոչ թե որպես կանխատեսում կամ վերլուծություն կամ ռուսական կողմին այսպես մեր լուրջ չպատասխանատվության տակդնելու հարցը բարձրացում։ Ես ուզում եմ ուղղակի հասկանալ թե մենք ինչ տարաբաշխում ենք այդ շարժում։ Կարծոք ճիշտ է, որևէ մեկի երկրի, խոսքը միայն Ռուսաստանի մասին չէ, որևէ մեկի երկրի նման ներկայության ամրապնդումը, որքան է դպխում Հայաստանի շահերից։ Նույնիսկ ասում կանի միջային խնդիրն է նաև շատերն են մեզ մեղադրում ինքնիշխանության հետ կապված խնդիրների մեջ եւ այլն։ Դա համար ես կուզեմ որ այդպես համապարփակ նայենք, համալիր նայենք եւ հասկանանք թե ի վերջո հեռահար եւ երկարաժամկետ եւ կարճաժամկետ կտրվածքով ինչ խնդիրներ կարող է լուծել եւ ինչ խնդիրներ կարող է առաջացնել նման այլ։ Շնորհակալություն։